Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում ստորագրվել է փաստաթուղթ Հայաստանի Ադրբեջանի միջև խաղաղության մասին, հավատում եք, որ խաղաղություն կլինի եւ արդյոք Փաշինյանը կարող է բերել իրական խաղաղություն։ Խաղաղությունը չեն բանը, խաղաղությունը բարդադարենգը, աղջիկ չան, խաղաղությունը սելով խոչ չի եղնի, հələ կանաշետես ինչ կկադարվի։ Կելիքսը սա Հայաստան մենք չունինք, իրանք են Հայաստանը տեսողը, ես գել իզուն կաշեք ոչ խոսա ոչ էլոր, ինչս են։ Էդիկ փաստաթուղթ չէ, էդիկ պարզապես Փաշինյանը խնդրեց, որ մեր թուղթը տվեք ստորագրեմ տագը, որ մեր ժողովրդին ցույց տամ, որ տեսեք ես խաղաղության պայմանագիր կապի։ Ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե մենք Բաքվում ունենք քաղաքական պանդարգյալներ, եթե խաղաղության պայմանագիրը ստուգենք, այդ մարդիկ ընդեղ գործ չունեն անելու։ Բայց թուրքը էլի Իրանը կեն, իշկան Նիգորնին էլի տագիս թուրքը իրա տավաժանությունը կեն է։ Թուրքը երբ ուզեցավ հարցակվել, այս խաղաղությանը չի նայել։ Ինքը ինչ-որ գործեր ունի, բաներ ունի, լկտես ինչ-որ պետք չէ ներկայիս։ Թուրքը եթե հարմարությունը ստեղծված, ոչ մի խաղաղության պայմանագիր, թուրքը ինչ պայմանագիր։ Թուրքի համար պայմանագիր գոյություն ունի, մանավանդ այդ մարդը մեր անել են հակահայկական քարոզներ կերտալ, լրիվ Երևանը իրանցն է, Սևանը իրանցն է, սա ինչ-որ իրանցն է, Հայաստանն իրանցն է։ Այդ մարդիկ ինչ խաղաղության պայմանագիր։ Դիք ձև է, իշխանությունն ես ոչ նոր բռնել եք, միքսեր հաջողավ։ Ունակ ես մարդ կա, ծան մեջ կերցա, մի աշխատանքի մեջ է, ինքը կպաշտպանե Փաշինյանին։ Զինվորականներ կան պաշտպանեն, որտեղ ուզեն խաղաղություն։ Գիտենք այս խաղաղությունը Փաշինյանն է ստեղծել։ Խաղաղությունը կռիվ կծող է Փաշինյանը։ Կերեն ծեվի թուրքները մեզոր ստիված թուրքոր չուժը հարցակվել ախորժակը բացվի։ Դե խոսքը վերաբերվում է Կոստոսի 8-ի խաղաղության պայմանագրի համար, ճագեշտավոր մի մարդ է, որը 4 պատերազմ բերել է իմ երկրիս համար եւ պատրաստվում է հավանաբար 5-րդ պատերազմն էլ բերել։ Ինչ խաղաղության փաստաթղթի մասին է խոսքը։ Ինքը ընդհանրապես պատերազմի սիմվոլն է։ Ոչ մի խաղաղություն ես իր օրոք չեմ կարող տեսնեմ։ Եթե խոսքը խաղաղության պայմանագրի մասին է, ադրբեջանական զորքերը իմ սուվերեն Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ գործ ունեն, ինչ գործ ունեն Ջերմուգի դիրքերում, ինչ գործ ունեն Սև լճի տարածքում։ Այսա մեծ նկարտումներով ունեն Սևանա լճի աջ ափի մասին, Գեղարքունիքի մասին, ինչ խաղաղության մասին է խոսքը։ Ես ուզում եմ հասկանալ այդ խունտայի ներկայացուցիչները, որ գովաբանում են խաղաղության փաստաթուղթը, ինչի մասին է։ Ստապ են դատում, թե ուղղակի հաջողանալու իրենց պարագլխի համար, ինչ որ դիվիդենդներ հավաքել, ինչ որ լայքեր հավաքել, գովաբանում են Կոստոսի 8-ի փաստաթուղթը, ինչի մասին է խոսքը։ Չէ, չեմ հավատում։